Հայտնի անեկդոտ կա, անեկդոտ է դա։ Իբր թե, ասենք, Ֆրանսիայի դեսպանը պարահանդեսի ժամանակ մոտենում է իմպերատորին, ասենք, Նիկոլայ առաջինին կամ Ալեքսանդր առաջինին, դրանցից մեկին, Ռոմանովներից մեկին, ասում է. «Ձերդ մեծություն, այս պարահանդեսի մեջ ռուսներ կան պալատում»։ Ասում է. «Իհարկե կան»։ Ասում է. «Դե մեկին ցույց տվեք»։ Ասում է. «Սա», ասում է, «չէ, սա թուրք է, այս մեկը գերմանացի է, սա լեհ է, մեկը այս օտարերկրացին, ֆրանսիացին», ասում է, «ռուս ո՞րն է»։ Ասում է. «Գիտեք, ինքն էլ գերմանացի է, իմիջիայլոց իմպերատորը, արդեն Գոլդշտեյն է, Եկատերինայից հետո ռուս չի եղել»։ Ասում է. «Գիտեք ինչ, սրանք առանձին առանձին տարբեր են, բայց բոլորը միասին ռուս են»։ Այստեղ ես եւ այս բոլորը տարբեր ազգություններից են։ Պարահանդեսի ժամանակ իմպերատրին են վերագրում դա, ասում են, այս բոլորս միասին ռուս ենք։